One of this is Yekchuri Annamariyanem. Այսօր ուսանողով կխոսենք ազգային երաժշտության մասին, հոգևոր և ժողովրդական երգերի մասին. Բարև ձեզ և բարի գալուստ։ Բարև ձեզ։ Պատասխանեք, խնդրեմ, մեր բլից հարցաշարին։ Ձեր ամենասիրելի գիրքը։ Աստվածաշունչ։ Ամենասիրելի ֆիլմը։ Օ, շատ կան սիրելիներ։ Երևի Իվան Վասիլյովիչ մինի այդ պրոֆեսիա։ Կյանքի ամենավառ հիշողությունը։ Առաջի բեմելը։ Արվեստի ո՞ր ստեղծագործությունն է թողել ամենամեծ տպավորությունը։ Մեկ բառով ասեմ, որ հոգևոր երաժշտությունն է իհարկե։ Որն եք համարում բնավորության ամենախանգարող հատկությունը։ Նախանձը։ Ինչն է ձեզ առավել անհանգստացնում։ Անհանգստացնում է միշտ այն հանգամանքը, որ մենք հեռանում ենք մեր ազգային արմատներից։ Ինչու է անհրաժեշտ երեխաներին հեքիաթներ կարդալ։ Վայ, շատ անհրաժեշտ է, շատ անհրաժեշտ է, ինձ թվում է ոչ միայն երեխաներին, մեզ էլ է միշտ պետք հեքիաթներ, իդեպ այսօր առավոտվանից հեքիաթների մասն էի մտածում, ինչ տարօրինակ է։ Ինչպես կշարունակեք միտքը, ազգային մշակույթը դա… Ազգային մշակույթը դա այն օդն է, առանց որի ուղղակի հայ ժողովուրդը գոյատևել չի կարող։ Ազգային մշակույթը դա մեր գենետիկան է, առանց դրա ուղղակի մենք չենք կարող ապրել, դա մենք ենք, ուղղակի այստեղ պետք է մենք հասկանանք, որքանով ենք մենք իմանում մեր ազգային մշակույթը, որքանով ենք մենք իրեն միգուցե ծառայում, եթե ծառայելը չլինի, ուղղակի նվիրված ենք մեր ազգային։ Եթե մենք նվիրված չլինենք մեր ազգայինին, մենք չենք կարող լավ իմանալ և հարգել մյուս ազգերի մշակույթները։ Ի վերջո Աստված ստեղծել է մեկ երկրագունդ, ստեղծել է մեկ հավատք, մեկ մշակույթ, այդ մշակույթների մեջ կան գույներ, պալիտրա ասվածը կա։ Եվ մենք պարտավոր ենք հարգել ընդհանրապես բոլոր մշակույթները, բայց առաջին հերթին մենք պետք է իմանանք և հարգենք մեր մշակույթը։ Մենք ունենք շատ մեծ և խորը հարուստ մշակույթ, որը այսօր լավ ներկայացված չի աշխարհին։ Ասում ենք, որ մեր մշակույթը ճանաչված է, ամբողջ այդքան է ճանաչված չի։ Մեր երկիրը հենց միայն մեր մշակույթով կարող է բրենդային մի հրաշալի փաթեթ ունենա և կարող է միայն մեր մշակույթով մենք կարող ենք ապահովել մեր երկրի բիզնեսը իմիջալյուց։ Կարող է հիմա թվա ռոմանտիկ, բայց սա լուրջ հարց է, շատ բավականին լուրջ հարց է։ Այլ ազգեր, երբ մեզ հյուրընկալում են, մեր արվեստագետների մասին է խոսքը, և այդ երկրներում մենք ընդունվում ենք հոտնք այս զարմանքի առաջանում, թե ոնց, թե ինչու չենք իմացել։ Այո, այստեղ կամ մեծ խնդիր ներկայանալու և ներկայանալու բարձր որակի մենեջմենտով։ Երիտասարդները ունեն որոշակի նախասիրություններ, ռոք, ջազ և այլն, իհարկե սովորական նորմալ բան է, բայց երբ մենք խոսում ենք մեր մասին, հայերիս մասին, մենք պետք է ունենանք մեկ դրոշ, մեկ ազգային մշակույթ, վերջ։ Ուսանում էի ակադեմիայում, Մոցարտ ակադեմիայում, շատ հետաքրքիր մի վայր էր, ֆրանսիական ակադեմիա էր, որից մեզ ուսանողներից տարբեր փառատոններ էին ուղարկում, և այդպես հայտնվեցի իմ դաշնակահարուհու հետ Մացեդոնիայում շատ բարձրակարգ մի փառատոնի էի մասնակցում, այսպես երիտասարդներով հավաքված կանգնած էինք, մի մարդ մոտեցավ, ասեց, դուք Հայաստանից եք, ասում, այո, գիտեք, ասում է, ես լսել եմ, դուք շատ հետաքրքիր երաժշտություն ունեք, այսօր ինչ եք կատարելու, ասի, հոգևոր երգեր պետք է կատարեմ, ու ասում է, հա, հոգևոր երգեր, և Աստծո թեմայով, այսպես հոգևոր թեմայով մենք մի քիչ ծավալվեցինք, ես աթեիստ եմ, ասեց, բացարձակ չեմ հավատում Աստծուն, ասի, գիտեք, այսպես մի քիչ շատ վստահ է էլի, վստահ, ասեցի, դուք կլսեք հայկական հոգևոր երգերը և մենք ձեզ հետ հետո կխոսենք, այսպես վստահ, ասեցի, և ուրեմն համերգը չտեսնված մի եկեղեցի մեջ էր, վերջացավ համերգը, հոգնած արդեն ուզում ենք գնալ դեպի հյուրանոց, այդ մարդը լրիվ ուրիշ կերպարով մոտեցավ ինձ, մոտեցավ, ասում է, ես այնքան ձեզ շնորհակալ եմ, այնքան շնորհակալ եմ, ես անպայման ուզում եմ ավելի շատ իմանալ հայ հոգևոր երաժշտության մասին, և մի գուցե ես սկսեմ մի քիչ անդրադառնալ նաև հոգևոր կյանքին։ Սա էլ մեծ իհարկե հաղթանակ էր։ Արվեստը այն բնագավառն է, որտեղ կարելի է
փախուստ ունենալ։ Ամեն դաժան եւ ոչ ցանկալի պահերում մենք երաժիշտներս շատ երջանիկ ենք, որ ունենք այդ մոլորակը, որ կարող ենք հեռանալ, որ մեզ ընդհանրապես ոչ ոք չհասնի։ Եթե մենք անդրադառնանք հոգևոր երաժշտությանը որպես երաժշտական ժանր, իհարկե պարտադիր չէ լինել եկեղեցական, պարտադիր չէ լինել հոգևոր կյանքի մեջ, կարելի է ունենալ գեղեցիկ ձայն, լավ վոկալ տեխնիկա եւ շատ գեղեցիկ այդ երգերը կատարել, բայց միևնույն ժամանակ, եթե դուք բեմի վրա կամ թեկուզ եկեղեցիում լսեք տարբեր կատարումներ, այն կատարումը, որ անկեղծ է եւ հոգեվորից է բխում, ի սրտե, ի խորոց սրտե, որ ասում են արեկացին, եթե նման կերպ է կատարում, դուք անմիջապես դա կընկալեք եւ կսիրեք անսահման։ Եթե հոգեվոր երաժշտության մասին է խոսքը գնում, մեր շարականագիրները չեն ասել երգ, ասել են խոսք։ Եթե հոգու եւ սրտի խորքից այդ երաժշտությունը պետք է չբխի, ուրեմն անիմաստ է։ Դա կլինի տեխնիկապես շատ լավ, այդպես զինված, լավ կատարում։ Կյանքը փոխված է, այսօր տարբեր համեմունքներով է լցված մեր ճաշատեսակները, հա, նաև երաժշտական, եւ պետք է մենք կարողանանք տարբերակել, որ ճաշատեսակն է իսկապես օգտակար մեր մարմնին եւ որ ճաշատեսակն է, որ մեզ պիտի տանի ստամոքսի խոցի։ Կարծում եմ ալեգորիան հասկացաք, ինչ եմ ուզում ասել։ Ես կարծում եմ, որ ծնողները եւս շատ-շատ կարեւոր են ճաշակը ձևավորելու համար։ Կոմիտասը իր հոդվածներում գրում էր, որ հայ կանայք պահպանել են հայ ազգային երգերը իրենց օրորոցայիններում։ Օրորոցայինների մեջ կարելի է տեսնել ամբողջ հայ ազգի հոգու մաքրությունը, նրբությունը։ Այնտեղ չկան տարբեր ինչ-որ տարօրինակ խաղիկներ։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, այդ խաղիկները ինչի է դուր գալիս մարդկանց։ Չգիտեմ, ինչի է պետք այդ շերբեթը, այդ քաղցրությունը, ինչի է պետք։ Ամենագեղեցիկ, ամենասրտին մոտ մեղեդին դա ուղիղ գիծն է, դա տարածությունն է, դա հայացքն է դեպի երկինք։ Նանի բալամ նանի, Nani, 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 kedene moski ororot, vret kashe mar kretet atskot. Nani, asem, teim tagin, teim achbor Սալիտակեմ դրել մանուկ քարիտակ, ախ, մանուկ քարիտակ, նանի բալամ նանի, քարիտակ, նանի, նանի։
Տերտերյանին հարցնում էին, թե ինչու եք սիրում լեռները ավել քան ծովը, ասում էր, որտեվ երբ որ նայում ես ծովին, հորիզոնն է երևում, իսկ երբ որ դու նայում ես լեռներին, հայացքդ գնում է դեպի երկինք, դեպի Աստված։ Միդեպ Ավետ Տերտերյանի երաժշտությունը ամբողջովին լցված է թե հոգևոր, թե ժողովրդական երգերով, հիմքը դա է։ Մենք սովոր ենք անթատ ասել, երբ որ լսում ենք Կոմիտաս, հա, ասենք Կոմիտասի անունը հնչում է, անպայման պետք է սև շոր լինի եւ տրագիկ ինչ որ կերպար։ Բացարձակապես Կոմիտաս այնքան հումորով մարդ է եղել եւ այնքան ուրախ ազգային երգերի մշակումներ է արել, որ ուղղակի ապշում ես։ Այ հարցը ներանում է, որ մենք իսկապես չգիտենք մենք ինչ ունենք։ Մարիամ գնաց դուրնի հերին ավետիս, քյամակի դու խաչապետին ավետիս, Մարիամ գնաց դուրնի հերին ավետիս, քյամակի դու խաչապետին ավետիս, այսօր ծնունդ կի Մարիամ, ալելույա, Մարիամ գնաց դուրնի հերին, ալելույա, քյամակի դու խաչապետին, ալելույա, շնչավի պի Քրիստոս որդին, ալելույա, սա որպես ուղղակի օրինակ։ Եվ այս ուրախ երգերը ես ընդհանրապես իմ ծրագրում նախընտրում եմ հիմնականում ուրախ երգերը ներկայացնել, թող լինի ամբողջովին ուրախ, ոչինչ, բայց մեր ժողովուրդը թող տեսնի ինչքան ուրախ երգեր կան։ Այս գաղափարը, որ բա ինչ երգենք, բա ինչ լսենք, ինչի տակ պարենք հարսանիքների ժամանակ, բա ոնց ուրախանանք, այս հարցը էստեղ ծեք, մենակ 6-8-ն է, ոչ։ Այնպես որ նույնիսկ հարսանիքների ժամանակ, նույնիսկ խնջույքների ժամանակ, ինձ թվում է արդեն հոգնել ենք էլի այդ տաշիտուշիական խաշխորովածային, որ արդեն ձեթի մեջ մի քանի անգամ տապակված է, այդպիսի հոտ ու համա գալիս էլի, ճիշտ չեմ ասում։ Ցավոք սրտի, այսօր, քանի որ կյանքը փոխվել է եւ ֆինանսը շատ կարեւոր դեր է կատարում, ես չեմ մեղադրում դահլիճներին, ովքեր գնում են ընդառաջ տարբեր ժանրերին եւ միայն թե դահլիճը ունենա եկամուտ, թույլ է տալիս որոշ երաժիշտ չանվանեմ, որոշ ինչ որ մարդկանց բարձրանալ օպերային սրահի բեմ, մեծ դահլիճի համերգասրահ, սա իսկապես ցավալի մի բան է։ Այսօր Հայաստանի կարևոր զենքերից մեկը դա մեր մշակույթն է եւ սա անկասկած փաստ է։ Անդրադառնալով օտարամոլ երաժշտությանը, ասեմ, որ դա լրիվ ինձ համար արգելված մի ոլորտ է։ Այո, այստեղ դիկտատուրան պարտադիր պետք է եւ մենք բոլորս հայերս պետք է դա գիտակցենք։ Ես զարմանում եմ, որ որոշ երիտասարդների մարդկանց դուր է գալիս այդ օտար երաժշտությունը, պորտապարը օրինակ, չեմ հասկանում, ոնց կարողա դուր գա։ Կոմիտասը էլի իր հոդվածներում գրել է, որ հայ երաժշտությունը ինքնուրույն է, սա պետք է ընկալել։ Այսինքն մենք պետք է ուրախ լինենք, որ մեր երաժշտությունը օտար երաժշտությունից ցակած չէ։ Ինչու՞, որովհետև հայոց լեզուն դա առանձին ճյուղ է հնդեվրոպական լեզուների ընտանիքից, եւ հայոց լեզուն ունի իրեն հատուկ շեշտադրություն։ Հայոց լեզվի շեշտադրությունը պարտադրում է եւ երաժշտական շեշտադրությունը, սա պարզ բան է։ Եթե մենք այդ օտարամոլ երաժշտության վրա դնում ենք հայոց լեզուն, ամբողջովին այն շատ անդուր մի սխալ բան է ստացվում։ Շեշտադրությունը շատ կարեւոր է, հայոց լեզուն պարտադրում է այլ երաժշտություն։ Թող այդ օտարամոլ երաժշտությունը գրվի օտար լեզվով, այսքան բան։ Վերջերս
այսպեսի մի գաղափար ունեցա, հայր մեր աղոթքը գիտեք։ Մտածեցի, որ կա մի քանի տարբերակ, որ Կոմիտասն է մշակել, մի քանի տարբերակ կա, որ Եկմալյանն է մշակել, արդյոք կան էլի տարբերակներ։ Մեկ էլ հայտնաբերեցի Էմի Աբգար, Զարե Եպիսկոպոս, որ ի դեպ հրաշալի մի ստեղծագործող է եղել։ Հետո մտածեցի, իսկ ինչ, եթե Մատենադարանից հետաքրքրվեմ, արդյոք կան ավելի հին տարբերակներ աղոթքի, որտեղ ի վերջո միջնադարից եկած երաժշտությունն է աղոթքը, պետք է որ հին նմուշներ ունենա։ Եվ Արփի Վարդումյանի շնորհիվ, Մատենադարանի աշխատակցուհի է, մենք կարողացանք խազերից վերծանել 3 տարբերակ։ Այդ 3 տարբերակները հնագույն տարբերակներ են, շատ հետաքրքիր երաժշտությունով, որից ծնվել է եւ Էմի Աբգարը, եւ Կոմիտասը, եւ Եկմալյանը, մի խոսքով 15 կտորից բաղկացած զայնասկավառակ է լույս տեսնում մոտ ապագայում հայր մեր խորագրով։ Ասպիրանտուրայում ունեմ մի հրաշալի աղջնակ, փոքր տարիքում շատ մեծ ցանկություն է ունեցել երգելու, բայց բաղաձայն է եղել, այդպես լինում է, չէ՞, ցանկությունը կա, ոչ չես կարողանում արտահայտվես երգով, եւ իրեն հետ մի դեպք պատահեց, ինքը վայր ընկավ ժայռից, եւ այդ ցնցումն էր, թե ինչն էր, ձայն բացվեց մի հրաշալի ձայն, այդ օրվանից ինքը երգեց, եւ երգեց մաքուր, մինչեւ այդ ընդհանրապես ձայն չկար, եւ հիմա ինքը նվիրել է ամբողջովին երգարվեստին եւ մանավանդ հոգեվոր երգին։ Ես միշտ ասում եմ, որ ես երգչուհի չեմ, ինձ երգչուհի մի ասեք, ես արվեստագետ եմ։ Սա տարբեր բաներ են։ Մանավանդ եթե այդ երգիչը զբաղված է ազգային մշակույթի ոլորտում։ Ինչ վերաբերում է երաժիշտ երգչին, ապա այստեղ մենք ունենք շատ մեծ խնդիր, ժամանակ կար, որ այդ խնդիրը չունենք, որովհետև 17 տարեկան երիտասարդը չէր կարող միանգամից ընդունվել կոնսերվատորիա, անպայման դրանից առաջ պիտի լիներ ուսումնարան։ Ի վերջո ձայնը ձևավորվում է 16 տարեկանից հետո, ի վերջո մանավանդ օպերային արվեստը պահանջում է բավականին հասուն արդեն ֆիզիկական եւ մտային զարգացություն, նման բաներ կան։ Իսկ հիմա, քանի որ էլի ժամանակները փոխվել են, 17 տարեկանից ընդունում են կոնսերվատորիա եւ ընգնում են մի սարսափելի կարուսցիան տակ երիտասարդները, որտեղ պետք է երաժշտական գրագիտություն, սոլֆեջո, հարմոնիա, խոսքի վարպետություն, դերասանի վարպետություն, փիլիսոփայություն, որ մեկն ասեմ, այնքան առարկաներ կան, որ պետք է տիրապետես, իսկ դա պահանջում է ժամանակ։ Ոմանց թվում է, մանավանդ մեր պոփ ասպարեզում նման բան կա, CD-ով երգը սովորել։ Մեր ասպարեզը դա չի ընդունում, որովհետև մինչև դու նյութը աչքիդ առաջ չունենաս, այսինքն մինչև չփորփրես երաժշտական երգեցիկ նյութը, եւ նաեւ նվագակցությունը չկարողանաս ուսումնասիրես, չես կարող ճիշտ մեկնաբանել։ Էլ տեքստի մասին չխոսեմ, առաջնահերթ տեքստն է, որովհետև ի վերջո երգը դա մեղեդու միջոցով տեքստը տանելն է դեպի հանդիսատես, անպայման տեքստը առաջնահերթ է, տեսեք ինչքան բան պետք է մենք անենք, արվեստ է։ Հետաքրքիր է, դուք երբ եք առաջին անգամ ծանոթացել Կոմիտասի երաժշտության, ինչ տպավորություն է ձեզ վրա թողել, հենց առաջին անգամ երևի Մանուկ Հասակում։ Շատ։ Ու ինչ է ձեզ համար առհասարակ Կոմիտաս։ Մանուկ Հասակից ծանոթ եմ Կոմիտասյան կատարումներին եւ մանավանդ իմ ծնողների շնորհիվ, որովհետեւ մեր տանը միշտ եղել է բարձրարժեք բարձրակարգ երաժշտական մթնոլորտ, իմ ծնողները շատ մեծ արվեստասեր էին, իմ հայրը արվեստագետ էր, ցավոք սրտին ողջ չէ, իսկ մայրիկս բացառիկ հիշողություն ունի երաժշտական, անգիր հիշում է տարբեր բնագավառների երաժշտություն, սա շատ կարևոր եմ համարում։ Կոմիտասը հավաքական մի կերպար է, մեր ազգային մշակույթի հավաքական կերպարն է, եւ յուրաքանչյուր երգ այդ բնագավառից իհարկե իր մեջ
ինչ-որ մի հետաքրքիր բան էր արտնասնում, բայց երբ մենք մանուկ ենք, դա ուղղակի կամ կընդունենք, կամ չենք ընդունի, դա կուտակումներ է։ Իսկ առաջին մեծ տպավորությունը, իհարկե, դա Լուսինե Զաքարյանի կատարումներն են, ես հիշում եմ, երբ արդեն մի բան արդեն գիտակցում էի, այդ կատարումները ռադիոյով, պատի ռադիոյով, այդպես ասենք, շատ-շատ տպավորիչ էին ու ինձ թվում էր, որ ես էլ կարող եմ, այսպես զգացողություն կա, հաճախ լինում է այդպիսի զգացողություն, վայ, ես այնքան հոգեհարազատ է, ես էլ եմ ուզում, ես էլ կարող եմ, այդպիսի մի բան էր գալիս, և առաջին նման կատարումները եղան ինձ մոտ դպրոցում, երբ ես սովորում էի Ձերժինսկ ու անվան դպրոցում, հայտնի դպրոցեր Չարենցի փողոցի վրա, 9-րդ, 10-րդ դասարանում, մեր դասարանում հայտնվեց դաշնամուր։ Առավոտյան ես մի փոքր շուտ էի գալիս դասարան, երբ դեռ ոչ ոք չկար, և սկսում էի նվագել երգեր Ալագյաս Խնկի Ծառ, Չինարես, Ախմարալ ջան, այսպես արդեն մամայիցս փոխանցված կամ ռադիոյից այդպես հիշել էի այդ երգերը, և հետո կամաց-կամաց զգում էի, որ ինչ-որ շշուկներ կան, պարզվում էր, որ ես այդ պահին, որ նվագում, երգում եմ, սենց էֆորիայի մեջ արդեն մոռացել եմ ամեն բան, հա, դասարանը հավաքված լսում է, հաճախ այդ պատրվակով որոշ դասեր նույնիսկ չէին կանում, հենց երեխաները տեսնում էին, որ ինչ-որ մի դաս ենք անել, լավ չեն սովորել, անջան մի բան արա էլի, ես էլ եղավ, նստում էի դաշնամուրի մոտ, մանավանդ մեր հայոց լեզվի դասատուն շատ էր սիրում, այն ժամանակ դե սովետական էստրադան շատ մոդայիկ էր, ես Ալլա Պուգաչովայի բոլոր երգերը անգիր երգում էի, «Բիզմինյա տիբե լյուբիմի մոյ», հա, այդ երգը կար մեր հայոց լեզվի դասատուն, «Մի հատ բիզմինյա տիբե լյուբիմի մոյ», ու վերջ, դաս չենք անում, բայց ինձ թվում է նման դասը ավելի կարևոր էր, քան եթե մենք անդրադառնանք բուն դասին, դա ինչ-որ տեղ ջերմացնում էր, մտերմացնում էր։ Մենք փորձել ենք կատարել հին հայկական ժողովրդական երգի մի տարբերակ ռոք մեկնաբանությամբ, ոնց կմեկնաբանեք ժողովրդական երաժշտությունը ռոք մեկնաբանությամբ ու հոգևոր երաժշտությունը ռոք մեկնաբանությամբ։ Գիտեք, ես շատ լավ եմ վերաբերվում էքսպերիմենտներին, ընդհանրապես ինքս մասնակից եմ եղել, թե ջազ իմպրովիզացիաների, թե ռոք, նաև բավականին հաճախ ելույթներ եմ ունեցել տարբեր խմբերի հետ, այդպես առիթներ ունեցել եմ, եթե երաժշտությունը կատարվում է պրոֆեսիոնալ երաժիշտների կողմից, այսինքն երաժիշտների, ովքեր հասկանում են ինչ բան է ազգային երաժշտությունը, գոնե մի քիչ մեջը էփված են, նրանք անգրագետ բաներ չեն անի, 100%, այդ էքսպերիմենտները շատ գրագետ կլինեն, կամ եթե ցանկություն ունեն մասնագետների խորհրդին, լավ մասնագետ, մի քիչ միտքը պայծառ բաց մասնագետների, այդ դեպքում իհարկե նման կատարումները շատ հաճելի են լինում, իհարկե։ Ես ինքս լինելով ազգային երաժշտության մեջ էքսպերիմենտներ եմ անում, որտեվ անսահման է դա, չի կարելի փոշուտակ պահել ամեն բան, պետք է մի քիչ այսօրվա շունչ տալ, երիտասարդներին պետք է հաշվի առնել, մեր երաժշտությունը պետք է հասանելի լինի, բայց էլի եմ ասում, եթե դա մասնագետի ձեռքում է, ինքս փորձել եմ տարբեր բաներ հոգևոր երաժշտությունով, և ամեն անգամ ծիծաղում եմ մի քիչ ինքս ինձ վրա, ասում լավ, այս մարդիկ գրել են այդ երաժշտությունը կատարյալ ձևով, էլ ինչ ես դու այդտեղ փորփրում, ոչ մի բան իրա հետ չի սազում, որտեղ մեր միջնադարյան ստեղծագործողները հաշվի են առել տվյալ եկեղեցու ակուստիկան, եթե դուք լսեք տարբեր շարականներ, կզգաք, այս շարականը միգուցե գրվել է փոքր եկեղեցում, այն շարականը գրվել է մեծ եկեղեցում, շատ հետաքրքիր է, շարականներ կան, որ շատ խիտ զարդոլորումներ ունեն, և նրանց համար պահանջվում է մի քիչ փոքր, նեղ, ոչ շատ ակուստիկային հնարավորություններ, շարականներ կան, որ լայնաշունչ են, և պարզ է, որ հաշվի է առնվել տվյալ եկեղեցու ակուստիկան, որպեսզի ձայնը մնա օդում։ Շնորհակալություն, զրույցը շատ հետաքրքիր էր։ Շնորհակալ եմ հրավերի համար, այսօր արվեստանոցում իսկապես հետաքրքիր զրույց ունեցանք երիտասարդների հետ, շատ կուզենայի էլի նման հանդիպումներ լիներ, ասելիքը շատ է։